Բարոյցակարգել գործընկերներ, անկախ դիտող դաշինքը դիտորդություն է իրականացրել վաղարշաբաթ համայնքի խոշորացված համայնքի ընտրություններում 4 կազմակերպությունների կազմով, այններից 5 քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ, ուղղակի ժողովրդավարություն, իրազեկ քաղաքացիների միավորում եւ կանանց իրավունքների տուն կազմակերպությունների կազմով նախընտրական քարոզարշավի ժամանակ երկարաժամկետ դիտորդություն իրականացվել է 4 դիտորդների կազմով, 3 քվեարկության օրը դիտորդություն իրականացվել է 6 շրջիկ խմբերի ու լրացուցիչ ուժերի կազմով։ Ըստ էության հիմնական դիտարկումներն հետևյալն են, նախընտրական քարոզարշավի ժամանակ արձանագրվել է 53 խախտում, որոնցից 45-ը վերաբերվում է նախընտրական քարոզչության տպագիրի պաստառներին, այսպես ասած, նախընտրական քարոզչության ժամանակ արձանագրված խնդիրների թվում էին նաև վարչական ռեսուրսի չարաշահումն ու բարեգործության արգելքի խախտումը, դրա մասին վկայում են այն դեպքերը, որոնց մասով մենք ուրեմն ներկայացրել ենք հանցագործության մասին հաղորդում, ներկայացրել ենք 5 հաղորդումներ, որոնցից 2-ը պաշտական դիրքի չարաշահման հոդվածով են քրեականանց դեպքի 441 եւ 3-ը 221 հոդվածով, այն է բարեգործության եւ քարոզչության մեկնման հոդվածով, բոլոր 5-ը այս կամ այն կերպ կապված են քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին կատարվող ուրեմն ենթադրյալ հանցագործությունների հետ, մասնավորապես մեկը վերաբերվում է քվեարկության առաջին օրը, ներողություն, քարոզարշավի առաջին օրը համայնքապետարանի միջոցներով քաղաքացիական պայմանագիր կուսակցության պաստառները փակցնելու դեպքին, մեկը վերաբերվում է Խոյ համայնքում ուրեմն Խոյը միգուցե մարդիկ լայն հանրություն տեղյակ չի, Խոյ համայնքը ստեցան վաղարշաբաթին միացվում է եւ այս պահեդրությամբ դեռ առանձին համայնք է, բայց ընտրությունների արդյունքում արդեն ձևավորվող համայնքային իշխանություն է լինելու արդեն մեկ միավորված համայնքային իշխանություն։ Ուրեմն Խոյ լուծարվող համայնքում ուրեմն գովազդների տրամադրման կարգին, դա մենք գնահատել ենք, որ ևս պաշտոնական դիրքի չարաշահման գծերի ունեցել։ Ուրեմն 221 հոդվածներով մեկը վերաբերվում է դպրոցներից մեկի տնօրենի կողմից բարեգործության արգելքի, բարեգործության եւ քարոզչության մեկնման արգելքի խախտմանը, մեկը վերաբերվում է քարոզարշավը սկսելու նախորդ օրը Դողս գյուղում իրականացվող բարեգործական միջոցառմանը եւ եւս մեկը ուրեմն մի շարք հատվածներում, վաղարշաբաթի մի շարք հատվածներում ասֆալտապատման, պանոկների համայնքային միջոցներով պանոկների վերանորոգման դեպքերին։ Պետք է նշեմ, որ նախընտրական քարոզչության ընթացքում մեր դիտորդները զրուցել են մասնակից 8 ուժերից 7-ի հետ, ըստ էության դիտորդների հետ հրաժարվել են զրուցել են Ժառանգություն կուսակցությունից, իրականացվել են 12-ից ավել հարցումներ, դիտարկվել են շուրջ 35 նախընտրական հավաքներ, ընտրողների հետ հանդիպումներ եւ դիտարկման եւ մյուս քունջը հարցերի, որոնք ուշադրության կենտրոնում են եղել են դահլիճների տրամադրման հետ կապված, մասնավորապես քաղաքականությունից մեկը արձանագրում էր դահլիճների անտեղի մերժման բազմաթիվ դեպքերի մասին, մենք ուսումնասիրել ենք դրանք եւ տեսել ենք, որ ահազանգերի մի մասը թեև տեղին են, մի մասը իրապես համաչափերով մերժվել են, բայց մի մասի դեպքում իրոք ահազանգը տեղին է եւ արձանագրվել է նաեւ դեպք, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը պարտավորեցնի համայնքապետարանին ամեն դեպքում Մայր Հայաստան ուժին տրամադրել դահլիճը հանդիպման համար։ Ինչը իհարկե լավ բան է խոսում ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի համար, բայց բացասական բան է համայնքապետարանի համար։ Խնդրահարույցներից են նաև դեպքերը, երբ տեսել ենք, որ
չնախատեսված դեպքերում քաղաքացիներին տրամադրել է ինչ-որ օգնություններ կամ դե ֆակտո օգնություններ, այդպեսով արձագանքում է քաղաքացիների խնդրանքներին։ Այսինքն տեսնում ենք, որ նախընտրական քաղաքացիական պայմանագրի նախընտրական կառավարության ժամանակ քաղաքացիները մոտենում էին ուրեմն Արգիշտի Մեխակյանից ինչ-որ բաների խնդրում ու միգուցե այդ պահին Արգիշտի Մեխակյանն ասում էր այդ բոլոր հարցերը դրություններից հետո, բայց հետո մենք տեսնում ենք, որ համայնքապետարանը հասցեագրում էր քաղաքացիների խնդիրները, որոնց մի մասում, ինչպես ասացի, արդեն հանցագործության մասնավորություն է ներկայացում, սա անցնում ենք որպես բարեգործության կառավարության մեկտեղման խախտում։ Ըստ էության քվեարկության օրվա կոնտեքստում առաջին իհարկե հիշարժան փաստն այն է, որ մասնակցությունն եղել է ուղիղ կրկնակի անգամ ավելի շատ, քան նախորդ ընտրությունների ժամանակ, նախորդ անգամ 27% էր, այժմ 45%, ինչը իհարկե շատ լավ է քաղաքացիների ակտիվ մասնակցությունը։ Ուրեմն մի շարք խնդիրներ նաև արձանագրվել են տեղամասերում, մասնավորապես 3 տեղամասերում արձանագրվել է 21 խախտում, որոնցից 6-ը վերաբերվում են տեղամասի շրջակայքում տեղի ունեցողին և 15 տեղամասի շրջակայքում տեղի ունեցողին և 16-ը տեղամասի ներսում և ուրեմն բաց քվեարկության դեպքերի հետ կապված նախասեմ, բաց քվեարկության դեպքերը թեև բազմաթիվ են եղել, բայց մենք դրանց 2 դեպք են մեր դիտորդները արձանագրել, որ գնահատվել է, որ բաց քվեարկությունը կատարվում է միտումնավոր, ոչ թե կարգուչի մանալու արդյունքում, ոչ թե շտապելու և քվեարկիչի հերթը շրջանցելու ցանկության արդյունքում, այլ միտումնավոր, և շատ մտահոգիչ է, երբ որ ընտրողները փորձում են քվեարկել դեմոնստրատիվ, կարծես ուզում են ցույց տան, թե ում են իրենք քվեարկում։ Այս կոնտեքստում նաև մտահոգիչ էր, որ հաղթանակի և քաղաքացիական պայմանագրի որոշ քվեաթերթիկներ արդեն դա հաշվարկի ժամանակ եղած յուրովի էին ծալված, երբեմն անկյունից էին ծալված կամ որոշակի տարբերվող և ոչ ռեֆլեքսորեն, ինչպես քաղաքացին ռեֆլեքսորեն կարող է ծալել, թե առասարակա քվեաթերթիկը ծալել պետք չի, բայց այդպես չեն ծալված, ինչը կասկած է հարուցում, որ նույն երևույթներ, որ ժամանակին ունեին գունավոր գրիչների հետ կապված։ Հայ որ քաղաքացին ասում էին, այ դուք քվեարկես Կարմիր գրիչով, որ մենք իմանանք, որ դու մեզ քվեարկեցին։ Հիմա կասկած կա, որ միգուցե որոշ քաղաքացիների ասել են, այ դուք քվեաթերթիկը այսինքն ինչ-որ յուրովի կծալես, որ մենք հետո հաշվարկի ժամանակ տեսնենք դա։ Ես նախ ուզում եմ առաջ ընկելով ասել, որ նաև ապագայի համար, որ դե ֆակտո ոչ մեկ դա չի կարողանում վերահսկել։ Այսինքն տեսնում ենք յուրովի ծալված քվեաթերթիկներ, բայց իրականում եթե քաղաքացիներին այդպիսի պարտադրանք է, իհարկե այդպիսի պարտադրանք եթե կա դա քրեորեն արգելված է, քրեական ուզմունքով արգելված է, բայց քաղաքացիները որպես վերջին միջոց կարող են այդուհանդերձ ինչպես ուզեն քվեարկեն և դե ֆակտո հաշվարկի ժամանակ ոչ մեկ չի տեսնում և չի նայում, այս մի քվեաթերթիկը ծալված է, ուրեմն դա փողոցներ։ Սա ուղղակի ապագայի համար եմ ասում այն ընտրողներին, որոնք միգուցե նման իրավիճակներում հայտնվեն։ Ուրեմն մյուս արձանագրումը, որ պետք է անենք, դա այն է, որ թեև նախընտրական կառավարությունը բավականին լարված է, դիտարկվում էին քաղաքական ուժերի կողմից կատարվող իրար նկատմամբ զանցանքներ, մասնավորապես պաստառների պատրման կոնտեքստում, բայց այդուհանդերձ այդ լարումը չտեղափոխվեց ընտրական տեղամասեր։ Եվ ընտրական տեղամասերում որպես կանոն քաղաքական ուժերը իրար նկատմամբ բավականին հարգանքի և կոնստրուկտիվ մթնոլորտում էին աշխատում։ Ուրեմն հաջորդ
Հաջորդ արձանագրումն այն է, որ 3 տեղամասերում բավականին բարձր էր անվավեր քվեաթերթիկների թիվը, 10-ից ավել անվավեր քվեաթերթիկ 3 տեղամասերում, սա ինչու է հետաքրքիր, որովհետև եթե նախկինում անվավեր քվեաթերթիկի հավանականությունը ավելի մեծ էր, որտեղ ընտրողը պետք է նշան կատարեր քվեաթերթիկի վրա, այժմ ընդհանրապես քվեաթերթիկի վրա նշան կատարելու հարց չկա եւ դժվար է պատահաբար քվեաթերթիկ անվավերացնել եւ այս դեպքերում մենք ակնկալում ենք, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովն իր նախաձեռնությամբ իրականացնի վերահաշվարկ եւ կհասկանանք, թե անվավեր քվեաթերթիկների այդ 3 տեղամասերում ինչ եղել, որ անվավեր քվեաթերթիկները այդքան շատ էին։ Ինչպես է դրսևորվել անվավերը, այսինքն պատրված է եղել, ինչպես է եղել։ Սա վերահաշվարկի ժամանակ կերել, որովհետև մեր դիտորդները հաշվարկի ժամանակ ոչ բոլոր տեղամասերում են եղել։ Այսինքն մեր դիտորդները շրջիկներով էին, շրջում են եղել են շաբաթի բոլոր 47 տեղամասերում, բայց իհարկե ոչ միաժամանակ։ Ուրեմն ընտրություններից մեջ խաղող դասերը հիմնականում նրանք են, որոնք մենք տանել ենք հետագա քննարկումներ, դա այն է, որ նախ թե օրենսդիր, թե իրավագիրառ, թե իրավապահ մարմինները պետք է ուսումնասիրեն եւ գնահատական կամ նախընտրական փուլում տեղական կառավարման մարմինների կողմից կայացվող որոշումներին վարչական ռեսուրսի չարաշահման տեսանկյունից։ Մյուսը դա այն է, որ իհարկե պետք է իրականացվի ընտրական հանձնաժողովների կրթության եւ մասնագիտական որակավորման բարձրացում, որովհետև թեև ես սա անձնական ճիշտ ասած դիտարկումն է, Գյումրիից կարծես թե ավելի պատրաստված էին ընտրական հանձնաժողովները, բայց մեղմ ասած ոչ այն մակարդակին, որ մենք կուզենայինք։ Եվ երրորդը դա համացանցում քարոզչության հետ կապված հարցերն են, որտեղ համացանցը օրեցօր էլ ավելի մեծ տեղ է ունենում նախընտրական քարոզչության տեսակարար կշիռ ավելի մեծ է ունենում եւ շատ կարևոր է հասկանալ, թե ինչպես են ընտրական հանձնաժողովները վերահսկում համացանցում նախընտրական քարոզչության իրականացումը, ինչպես են վերահսկում համացանցում իրականացող նախընտրական քարոզչության ֆինանսական հոսքերը եւ նաեւ լրացման օրվա պահպանումը, որտեղ լրացման օրվա հետ կապված երեկվա ճեպազրույցներում մենք դա ընդգծեցինք, լրացման օրը, ինչպես գիտեք, նախորդ օրը եւ քվեարկության օրը մինչեւ 20:00 նախընտրական քարոզչությունը արգելված է, բայց մենք արձանագրել ենք, որ մեկ ուր իր Facebook-յան էջով Հանրապետություն կուսակցությունը իրականացնում է ինտենսիվ շարունակական քարոզչություն, որը վճարովի գովազդի լրացման օրը շարունակվող վճարովի գովազդի տեսքով է արտահայտում եւ մի քանի ուժ իրականացնում էին մի քանի ուժի օգտին իրականացում էր նախընտրական քարոզչություն ապելացված ուրեմն ապելացված ֆեյսբուքյան օգտահաշիվների կողմից մի քանի տեղամասերի հետ կապված ես կուզենայի առանձնացնել, որ 14 կոտորակ մեկում կուտակումները կրել են պարբերական բնույթ, կուտակումները եւ անձնան շարունակական գտնվել է։ Ես այստեղ պետք է ասեմ, որ մենք որպես խնդրահարույց երևույթ կամ որպես կուտակում չենք արձանագրում այն դեպքերը, երբ որ ընտրողների հերթ է ուղղակի։ Ընտրողների հերթը դա ընտրողների հերթ է եւ իհարկե ընտրողների հերթը ընտրական օրենսգրքի խախտում չի։ Մեր համար խնդրահարույց է, երբ որ անձինք, որոնք որ ընտրողների հերթի մեջ չեն, տեղամասում գտնվելու իրավունք ունեցող անձինք չեն, տեղամասի մոտակայքում շարունակական գտնվում են։ Նույնիսկ եթե դա մի հոգի է, ընտրական օրենսգիրքը այդքան հասարակության առաջարկով փոխվեց այնպես, որ նույնիսկ մի հոգի չի կարող ընտրական տեղամասի մուտքի մոտ շարունակական գտնվել։ Եվ այդպիսի երևույթները տարբեր տեղերում են, բայց այս մի տեղամասում կրել են պարբերական բնույթ, 14 կոտորակ 20-ում եղել է քվեաթերթիկի ընտրողը ինչ-որ պահից հրաժարվել է, այսինքն ընտրողը պահանջել է գրիչ, որ իրեն տան, իրեն գրիչ չեն տվել, ինքը
վրթովվել է, հրաժարվել է քվեարկելուց եւ հանձնաժողովը դա արձանագրելու փոխարեն հանձնաժողովի նախագահը պատրել է քվեաթերթիկը, այսինքն քվեաթերթիկը նա փակցրել է դրոշմանիշը, հետո պատրելու նման իրավիճակ նաև 37 տեղամասում է եղել, որը չեմ ասում որ շատ մեծ ինտրախախտում է, բայց ամեն դեպքում նորմալ երևույթ չի։ Որոշակիորեն տարօրինակ իրավիճակ եղել է 14-29 տեղամասում, որտեղ ինչ-որ պահի նկատել ենք, որ քվեատուփը կապարակնքված չի, թեև մեր համոզմունքն այն է, որ չկապարակնքված ընթացքում եւ ոչ միայն մեր բոլորի ոչ մեկ դա կասկածակ չի, չկապարակնքված ընթացքում լցոնում կամ նման բան տեղի չի ունեցել, բայց ամեն դեպքում օրենսգիրքը սահմանում է, որ պետք է քվեատուփը կապարակնքված լինի, դա լրացուցիչ մեխանիզմ է լցոնումների կանխարգելման, այդ մեխանիզմը չի իրականացվել եւ երբ որ փորձել են բացել թե ինչի չի իրականացվել, բացատրությունն այն է, որ հայակվեի դիտորդն է ասել, որ պետք չի կապարակնքել եւ այստեղ իհարկե խնդիրը բնականաբար ընտրական հանձնաժողովի դիրույթում է, որտեղ դիտորդը կարող է հազարովից սպան բան ասել, չի նշանակում, որ դրանքով ընտրական հանձնաժողովը պետք է խախտի քվեարկության կարգը։ Մի քանի տեղամասերում նկատել ենք նույն քաղաքական ուժի մի քանի վստահված անձանց շարունակական գտնվել, եղել են դեպքեր, որ նկատել ենք, որ թեկնածուն մինչև ժամը 20:00-ին գտնվել է տեղամասում, ինչպես գիտեք, թեկնածուն տեղամաս կարող է գալ միայն քվեարկելու համար եւ տեղամասում գտնվելու իրավունք ձեռք է բերում երեկոյան ժամը 8-ից հետո։ Հաշվարկի ժամանակ ինքը կարող է գալ տեղամաս, վերահսկել, որ իր քվեները արդար են հաշվում, դա ընտրական օրենսգիրքով սահմանված է, բայց դա միայն տարբերություն մնացած բոլորի, որ կարող են տեղամասում նկատել դիտորդների, ԶԼՄ ներկայացուցիչների, որոնց մասով ժամը սահմանափակում չկա, թեկնածուներն այդ իրավունք ստանում են 20:00-ից սկսած։ Եվ 14% տեղամասում նկատվել է ընդորում երկու ուժերի կողմից, ինչը հետաքրքիր էր, ընտրողների կազմակերպված տեղափոխման, այսինքն տեղամաս ընտրողների կազմակերպված բերելու դրսևորումներ։ Պետք է ասեմ, որ դիտարկումների մեջ է նաև ոստիկանության ծառայողների պատրաստվածությունը, ոչ միայն ընտրական հանձնաժողովների, այլ նաև ոստիկանության ծառայողների հրահանգավորման հետ կապված հարցերը, որովհետև կային իրենց վերաբերելի որոշ կարգավորումներ, որոնք ոստիկանության ծառայողների զգալի, չեմ ասի բոլորը, բայց զգալի մասը չէին տիրապետում։ Այդ թվում օրինակ են, որ տեղամասից դուրս իրենք կարող են պետք է միջամտեն նաև սեփական նախաձեռնությամբ կամ ցանկացած անձի մատնացույց անելով անկախ ընտրական հանձնաժողովի նախագահի հրավիրելուց։ Ի տարբերություն տեղամասի ներսի, որտեղ միայն հանձնաժողովի նախագահի հրավիրելով կարող են միջամտել պրոցեսներին։ Ինչպես նաև այն, որ ընտրական օրենսգիրքի կարգավորումները, ինչպես ասացի, փոխվել են եւ այժմ անձանց շարունակական գտնվել ընտրական տեղամասում, նույնիսկ եթե դա մի հոգի է, շարունակական գտնվել է տեղամասի մուտքի մոտ արգելվում է։ Պետք է ասեմ, որ ամեն դեպքում զգացվում էր նաև վերահսկող շրջանակների կողմից, ինչպիսին են օրինակ դիտորդները, զանգվածային լրատվության միջոցները երբեմն ամենության կանխավարկածից ելնելով, պետք է ասեմ, չիմացության արդյունքում սխալ տեղեկությունների տարածումը կամ տեղեկությունները սխալ կոնտեքստում տարածումը, մասնավորապես արձանագրվել են դեպքեր, երբ որ ընտրախախտում չհանդիսացող երևույթները ներկայացվել են որպես ընտրախախտում, մեկը դա եղել է քվեաթերթիկները, ուրեմն եւ քվեարկության ծրագրերը չհրկիզվող պահարանում չպահելու մասով, դա ընտրախախտում չի, այլևս շատ վաղուց հակառակը հենց այդպես էլ ենթադրում է օրենսգիրքը, որովհետև քվեաթերթիկը շատ վաղուց այլևս ըստ էության հատուկ հաշվառման փաստաթուղթ չի, հատուկ հաշվառման եւ խիստ վերահսկողության փաստաթուղթ է քվեարկության կտրոնը եւ ինքնասոսնձող դրոշմանիշը։ Այդ եթե մի դրոշմանիշ կորում է, դա արդեն լուրջ խնդիր է, դա արդեն նշանակում է, որ
Ընտրական տեղամասի նյութերը պետք է արդեն գնան դատախազություն եւ իրավապահները հասկանան թե ուր է կորել մի հատիկ նույնիսկ եթե մի հատիկ դրոշմանիչ է կամ քվեարկության բայց եթե բայց զուտ քվեարկիքը քանի դեռ դրա վրա փակված չի քվեարկության ինքնասոսնձող դրոշմանիչը քվեարկիքը մեկ հաշվով պրինտերի վրա տված թուղթ է դրա վրա նույնիսկ եթե ուշադրություն եք դարձրել ժամանակին քվեարկիքների վրա կնիկ կա դրանք հատուկ պաշտպանված ինչ-որ թղթերի վրա էին, այնպես որ սովորական պրինտերով չէր կարող տպել, հետևում ստորագրություններ էին, կնիկներ էին, այդ ամեն ինչ արդեն վաղուց չկա եւ քվեարկիքը սեյֆում պահելու իմաստել չկա եւ հաճախ քվեարկիքները սեյֆում այնքան շատ են, որ սեյֆում չեն կարող տեղավորվել։ Ուրեմն մյուսը վերաբերվում էր պաստառներ ընտրական տեղամասերի մոտակայքում, այստեղ ես պետք է ասեմ, որ ընտրական գիրքը չունի կարգավորում, որ ասում է պաստառը չպետք է լինի տեղամասից օրինակ 50 մետր հեռավորության վրա, բայց փոխարեն ընտրական գիրքը բավական հստակ սահմանափակում է, թե առհասարակ որտեղ կարող է լինել պաստառը։ Եվ պաստառը, եթե չսահմանված տեղում է, կապ չունի տեղամասից 50 մետրից մոտիկա տեղամասից 50 մետրից հեռու, այդ պաստառը արդեն դեռ չպիտի, դա արդեն օրենքի խախտում է։ Եվ 50 մետրի կարգավորումը ընտրական գիրքում շատ վաղուց չկա։ Մյուսը վերաբերվում է ընտրական տեղամասի մոտակայքում նախընտրական շտաբի առկայությունը քաղաքական ուժի, այս մասով օրենսդիրը արգելում է ոչ թե X հեռավորության վրա, այլ նույն շինության մեջ։ Եվ այն ահազանգը, որ կար, մենք ստուգեցինք, դա նույն շինությունը չէր։ Այո, բավականին մոտիկ էր քաղաքացիական պայմանագրի շտաբը 14 կոտրակ 10 տեղամասին, բայց դա նույն շինությունը չէր, դա ուրիշ շինություն է եւ ընտրական օրենսգրքի պահանջների խախտում այդտեղ չկար։ Մյուսը վերաբերվում է այն ահազանգին, որը Թաթյան հիմնադրամն էր հրապարակել, կապված շրջիկ քվեարկի կամ առհասարակ շրջիկ քվեարկության ինստիտուտի բացակայության հետ մի քիչ տարօրինակ էր, որովհետև նախ այդ շրջիկ քվեարկը դուրս էր, այսինքն տեղական դրություններում կարծեմ շատ վաղուց չի եղել, համապետական դրությունների կոնտեքստում հանվել է դեռ մի քանի տարի առաջ 2021 թվականին, բայց ամեն դեպքում դա հարց է, որը օրենսգրքով կարգավորված է եւ պետք չէ քվեարկության օրը զարմանալ, որ շրջիկ քվեարկուտ չկա եւ հաջորդը վերաբերվում էր այլ անձանց փոխարեն քվեարկելու ահազանգերին կամ ահազանգերին, որոնք ֆորմալ չէին ասում այլ անձի փոխարեն քվեարկությունա, բայց այնպես էին ներկայացում հանրության հետ այնպես էին կոմունիկացնում, որ հանրությանը տպավորություն ստեղծում, որ այդտեղ այլ անձի փոխարեն քվեարկություն է։ Օրինակ ասում է մարդ եկավ տեղամաս, պարզեց որ տեղը արդեն ստորագրած է։ Այնինչ հետևյալն է անձի նույնականացում ընտրական տեղամասում, ինչպես գիտեք, կրկնակի մեխանիզմով է արվում Հայաստանում, դա մեկը էլեկտրոնային գրանցման սարքով եւ այնուհետեւ ցուցակով եւ առաջինային դեռևս 17 թվականի կարծեմ փետրվարին կենտրոնական ընտրական հանձնաժողովի բարձրաբանմամբ որպես առաջինային մեխանիզմ էլեկտրոնային գրանցման սարքն է։ Եվ էլեկտրոնային գրանցման սարքով անձը ստանում է այսպես կոչված կանաչ լույսը, տպվում է կտրոնը, այսինքն սարքը արձանագրում է, որ այս անձը չի քվեարկել, անձը գալիս է ընտրողների ստորագրությունները արդեն ցուցակում ստորագրելու համար եւ այդտեղ տեսնում եք համանդիմաց ստորագրել են։ Այդպիսի դեպքեր այո իրապես եղել են, 5-6 նման դեպքեր եղել, բայց խնդիրը նրանում է, որ անձի վերևի կամ ներքևի տողում գտնվող ընտրողը այդ անձի տողը շփոթել են եւ սխալ տողում է այլ ընտրողը ստորագրած եղել, սա իրավիճակ է, որը կրկին 17 թվականի փետրվարին կարող է փետրվարին չկարող է հունվարին հիմա ասած չէ 17 թվականի սկզբին տված կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ կարգավորված է այս դեպքում եթե հանձնաժողովը չունի կասկած որ սա տեխնիկական վիպակ է իսկ այս բոլոր դեպքերում հանձնաժողովները տեղում ներկա վստահված անձինք տեղում ներկա դիտորդներ մենք այս բոլոր դեպքերով գնացել ենք բոլոր դեպքերով ուսումնասիրել ենք ոչ մեկ չուներ կասկած որ սա տեխնիկական վիպակ է այդ դեպքում արվում է հետևյալը այդ դեպքում
անձը, որի անվան դիմաց արդեն կա ստորագրություն, ստորագրում է նշումների դաշտում, դրա մասին արձանագրություն է կազմում գրանցամատյանում եւ անձը քվեարկում է։ Մեծաշով բացի մի դեպքից բոլոր դեպքերը եղել են այդպիսին, մի դեպքը մի քիչ ուրիշ է եղել, անձը ինքը քվեարկել է, հետո ցանկություն է հայտնել տեղում է, ցանկություն է հայտնել օգնել իր հարազատին քվեարկել, իրեն ասել են գնա գրանցի, անձը հստակեցնելու թե ուր պիտի գրանցի։ Եվ անձը թե գնա գրանցամատյանում տրող է, այդքան մանրամասները չի դրական օրենսգրքի կարգավորում է, թե գնա գրանցամատյանում գրանցի, այս հանձնաժողովի քարտուղարի մոտ գրանցի որպես օգնող, գնացել է էլեկտրոնային գրանցման սարքի մասնագետի մոտ, անձը հաստատող փաստաթուղթը տվել է, մասնագետն է մտածել է ընտրող, փաստաթուղթը վերցրել է, փաստաթուղթը սարքով անցկացրել է, սարքացել է ստոպ էս մարդը քվեարկել է, բայց այստեղ էլ բավական ակնհայտ է, թե ինչ իրավիճակ է եղել եւ այստեղ էլ մենք չենք գնահատում, որ եղել է կրկնակրվեարկության փորձ կամ առավելևս կրկնակրվեարկություն։ Ըստ էության հիմնական արձանագրումները սրանք են, գնահատականը որոշ տվյալներ ավելացնեմ, որ յուրության որպեսզի ավելի կոմպլետ եւ չափելի լինի հասկանալու։ Մենք ուրեմն 6 շրջիկ, ինչպես նշեց պարոն Յուրությանը, 12 դիտորդներով ենք իրականացրել եւ ըստ էության քվեարկության օրը մեր դիտորդները եղել են բոլոր 47 տեղամասերում շրջերում։ Առավոտյան մինչ ժամը 7-ի տարածական տեղամասերից 8-ում են անմիջապես հետևել նախապատրաստական աշխատանքներին եւ ըստ էության էական ինչ-որ թերություններ կամ խախտումներ չի արձանագրվել։ Երևի թե միայն մի դեպքում երկուսում են 4 ընթացակարգային խախտումներ, բայց երբ որ առաջարկվել է խախտումները վերացվել են։ Բացի այդ, ուրեմն դիտորդները երկու անգամ այցելել են 47 տեղամասերից 13 քվեարկության օրվա ընթացքում եւ 3 անգամ 4 տարբեր տեղամասերում, եւ դա այն ինչ որ նշվեց, պայմանավորված է եղել տեղամասային ընտրական հանձնաժողովների հետ կապված խնդիրներով, մասնավորապես այդ կուտակումների հետ կապված է, որ հարցակագրել որ շարունակ կրկնվում է, այսինքն մի անգամ վերացնում ես, հետո իմանում ես ահազանգ նորից ես գնում։ Իդեպ ասեմ այդ կուտակում ասածը մի պատկերացնում 10-20 հոգի ինչ որ նախկինում հավաքում, չէ, խոսքը վերաբերում է 1 կամ 2 կամ մաքս առավելագույն 3 անձանց, ուրեմն շարունակական գտնվելու մասին, դա ուրեմն հարակից տարածքում։ Ամբողջ օրվա ընթացքում, այսինքն առավոտյան ժամը 7-ից մինչև քվեարկության ավարտը, նկատում ենք ուրեմն 20:00-ում, ընդամենը 21 խախտում արձանագրվել, որոնցից 16 տեղամասային կենտրոնների ներսում, 5 տեղամասային կենտրոնից դուրս, ինչպես նշեցիք, այսպես նույն անձած շարունակական գտնվելու, ընդ որում այդ 21 խախտումներից 9 ընթացակարգային բնույթի խախտումներ են եղել, որոնք իհարկե նշանակություն չեն ունեցել քվեարկության արդյունքների, բայց այս ինչ որ մենք հիմա նշում ենք, սա ընտրությունների կազմակերպման, վարչարարության հետ կապված հարցերն են։ Բովանդակային նկատում են վերլուծության հետ կապված, որտեղ շատ կարևոր է հասկանալ նաև առանձին բնակավայրերում ընտրողների ձայների բաշխման հետ կապված ազդող գործոնները։ Սրանք իհարկե մի քիչ այլ վերլուծության հարց է, բայց նախնական դիտարկումներով կարող ենք ասել, որ նաև այս ընտրությունների ժամանակ, ինչպես նաև Գյումրիի ընտրությունների ժամանակ դա դիտարկում, դեռևս համայնքային մակարդակում ընտրությունների վրա էական նշանակություն ունեն տեղական գործոնները, այսինքն անձինք, որոնք ներգրաված են եւ լինում կուսակցությունների ցուցակում, համամասնական ցուցակում, կապված են այս թե որ համայնքներում են, այդ համայնքներում բնականաբար նրանց ոչ թե քաղաքական կամ ծրագրային գործոններն են վերխավում, այլ անձնական նրանց նկատմամբ վերաբերումը, որը կարող է եւ դրական եւ ուրեմն բացասական նշանակությունն է, անկախ կուսակցական իդեպ ասեմ պատկանելությունից, որովհետեւ
ասել, որ այո, վաղաշաբաթի համայնքում ընտրությունները մրցակցային են, հասարակությամբ այդ առանձին այդ պաստառների, այսպես կոչված պատրման, այդ պայքարի եւ այդ առումով այդ դրսևորումները չեն հանգեցնել մթնոլորտի լարվածությանը, ես նկատում թե ընտրական հանձնաժողովների ներսում եւ թե նաեւ ընտրական հանձնաժողովներից դուրս, այսինքն չեն հանգեցել ոչ հանձնաժողովների աշխատանքների խոչընդոտմանը կամ լարվածությանը այդ հանձնաժողովների աշխատանքների վրա, ավելի շատ խնդիրներ կապված էին այդ հանձնաժողովների նախագահների կամ անդամների խնդիրները, այսինքն որոշ միջադեպեր, ասենք այլ վիճակներ, որոնք մտահոգություն էին առաջացնում, պայմանավորված են հանձնաժողովների նախագահների չիմացությամբ եւ այն ինչ որ մենք կարող ենք արձանագրել, էական նշանակություն եւ ազդեցություն չեն ունեցել ընտրության արդյունքների վրա, սա միանշանակ։ Իհարկե մենք ընտրությունների դիտարկում ենք նվազագույն չափանիշները պաշտպանելու տեսակետից, այսինքն որպեսզի նույնիսկ այս խախտումները չլինեն, որ եւ հանձնաժողովների անդամները ունեն գրագետ, որը պայմանավորված է իհարկե ոչ միայն կենտրոնական հանձնաժողովի կողմից այդ ուսուցումը, այլ նաեւ այն քաղաքական ուժերը, որոնք հայտ են ներկայացնում մասնակցել, կամ ավելի ճիշտ, որոնց անդամները կենտրոնական հանձնաժողովներում ներկայացած են օրենքի ուժով, նրանց պետք է պատշաճ ուշադրություն դարձնեն հենց նույն կենտրոնական վարչարության տեսակետից իրենց անդամների գերագիտության, օրենսդրական իմացության հարցով։ Իհարկե նաև այստեղ վերաբերում է վստահված ասած, որոնք պետք է բավական արտիապետել, եւ նաև դիտորդներին իհարկե կա հստակ միտում, եւ այստեղ մենք արձանագրեցինք եւ նաև այդ բողոքներով, որ դիտորդական առաքելությունները չպետք է ասոցացնեն իրենց որևէ քաղաքական ուժի կողմ կամ դեմ լինելու այդ առումով, եւ որովհետեւ այն ինչ որ նշվում է որոշակի խախտումների մասին ահազանգերը, կարծես այդ ահազանգերը միտված են ոչ թե խնդիրը լուծելու եւ ընտրական գործընթացը բարելավելու, այլ ընդհակառակը տպավորություն ստեղծելու, որ ընտրական պրոցեսում այսպիսի ինչ-որ մի արտարոց ինչ-որ բան անում։ Մեր կողմից արձանագրված խախտումները հենց կարող եմ ասել դրանք ոչ թե համակարգային բնույթ ունեն, այլ դրանք ունեն կոնկրետ ինչ-որ առանձին դրսևորումներ, առանձին դեպքերում, որոնց առումով իհարկե նույնիսկ կրկնում եմ պատասխանատվություն ունի առաջերտին միշտ պետք է հիշել։ Մեծամասնությունն ունեցող քաղաքական ուժը պետք է բացարձակապես իդեալական լավ արկագիծ դրսևորի, որպեսզի ընդհանրապես իրանք ինչ ասոցացնում թեկուզ փոքրինչ ծերի ուրեմն խախտումներ կամ խախտումների առանձին դրսևորումների հետ, եւ իհարկե նաև մյուս քաղաքական ուժերը, որպեսզի որտեղ պայքար չգնա խախտումով ավելի շատ կարա խախտում անի, որոշ դեպքերում բան կար։ Առանձին տեղերում մենք արձանագրում ենք համայն փոքր գյուղական համայնքներում, ոնց որ մրցակցող քաղաքական ուժերի վստահված անձիկ կամ նրանց աջակիցները համաձայնության ունենալիս, որ ինչքան կարա ուրեմն իրաց աջակից բաներին, ընտրողներին բերեն, բայց մեկը մյուսին չխանգարեն, այս տեսակետից։ Ընտրողների կողմից բողոքներ, որ իրաց կամքին հակառակ բերել են իրաց ընտրական տեղ անհաս, մենք նույնպես չենք արձանագրել, գոնե մի դեպք ասենք թե որ լինել ասենք թե պարբերաբար շրջում ենք, որ կարող դիտորդ ասել, գիտեք ոնց բանը ընտրող ասել, այ ես չի ուզում ես ինչ են անում ինձ զորով բերում են եւ այլ այս ձևի դրսևորումները նույնպես չեն եղել, բայց իհարկե ամբողջական վերլուծությունը այս ընտրական ընտրության արդյունքների հետ կապված, ինչպես նշեցի, ծրագրային անձնական բնակավայրերի քաղաքական եւ այլն դրանք նույնպես բավական պարարտ նյութ է ուսումնասիրելու համար եւ դրան անդրադառնալու համար։ Շնորհակալ։ Ես զուտ կուզենամ հավելել իմ ասածին, որ ընտրողների իրականացած քվեարկության պատճառների մեջ ես չթվարկեցի երկու բավական էական պատճառ, մեկը դա ընտրողների թերիազգվածություն։ Չէ, երբ որ ընտրողները քվեարկցիկին դուրս են քվեարկում, մեկը դա ընտրողների
թերիազեկվածության եւ ընտրական կարգավորումների չիմանալու արդյունք է, որ դուրս էին գալիս դուրս ասում են, բայց ոնց պետք է բանը։ Եվ մյուսը կամ օրինակ երբ որ ընտրողները մի քրեաթերթիկը դնում էին ծրարի մեջ, եւ մյուսի 7 քրեաթերթիկներով դուրս էին գալիս դուրս, հա, սա խնդիրը որպես կամ չիմանալու արդյունք է։ Բայց մյուս էլ ավելի մեծ խնդիր է դա քրեաթերթիկի լուսավորության հարցն է։ Այսինքն, քանի որ ընտրական տեղամասերում առհասարակ շատ տեղերում լուսավորությունը վատն է, իսկ քրեաթերթիկը դա 3 կողմից պահայց կողմից էլ ընտրողն է գալիս կամ առհասարակ լուսավորությունը պակասում է, մի քիչ վատ տեսնող, մի քիչ ասենք հաղթություն ունեցող ընտրողը արդեն չի կարողանում քրեաթերթիկը տեսնի եւ ստիպված դուրս է գալիս քրեաթերթիկից, որտեղ ավելի լուսավոր է, որ տեսնի։ Եվ սա խնդիր է, որը հանգիստ կարելի է լուծել ուղղակի տեղամասերում լուսավորության հարցը լուծելով։ Սա էական պրոբլեմի հանգեցնող, բայց հեշտ լուծելի խնդիր է։ Իդեպ ասեմ, այդտեղ էլ հանձնաժողովները, որոնք տեղամասային ընտրական հանձնապետարարած են ներկայացնում, իրենք պետք է նաև այդ ժամանակին այդ հարցերը բարձրացնեն, որտեղ իրենք հենց միայն քննադատության ոչ որ աշխատում են, հա, այսինքն տեխնիկական հարց։ Իդեպ մի կարևոր բան, որ երեք մենք անդրադարձանք, ի տարբերություն կենտրոնական ընտրական հանձնաժողովի հավաստիացությունների, մեր դիտորդները արձանագրել են, որ շատ ավելի մեծ քանակով տեղամասային ընտրական հանձնաժողովները տեղակայված են եղել այնպիսի տարածքներ, որ մատչելի չեն եղել։ Ուրեմն որոշակի կարիքներ ունեցող, հա, դժվար կամ հաշվանդամություն ունեցող տեղաշարժների խնդիր ունեցող ուրեմն ընտրողների համար ես հատուկ ուզում եմ ընդգծել, սա եսակի դեպքերից մեկն է, որ 14-37 տեղամասը այդ բանը կուտակ է, սա բացառիկ օրինակ է, երբ որ հանձնաժողովի նախագահը այդ նույն անձի շարունակական գտնվելու տեղամասից դուրս շարունակական չի լուծում այս խնդիրը, սա մեկ ուղղակի արձանագրում է, եւ ըստ էության թե ոստիկանության ծառայողները սա պետք է 14-37 տեղամասում ամրագրված ոստիկանության ծառայողների ցանկներ նայենք եւ հանձնաժողովը բացառիկ անգործություն է ցուցաբերում մեկ տարազանգի վրա, դա համար է սեփ եզակի տեղամասն է, որտեղ մի քանի անգամ եկան անթափ բարբերաբար ուրեմն այցելել, որպեսզի իրավիճակը շտկի։ Եղել են իհարկե դեպքեր, որ թե դիտորդներ եւ թե վստահված անձինք անգամ լրագրողներ են առանց վերահսկման տեղամասում գտնվել է տարածքում, իջեր գիտեք որ առանց արձանագրման իրանք չունեն տեղամասում գտնվելու, այդ էլի եզակի դեպքերի դեպքեր եղել երբ որ ասենք թե վստահված անձինք են մեկից ավելի եղել տեղամասում եւ տեղաբանում են քվեարկության սիստեմի եւ հարակից տեղամասի մոտ, բայց նույնիսկ պետքնում դրան եղել են ինչ-որ բացառիկ դեպքեր, ոչ թե դա համատարած որպես տարածած իրավիճակ է։ Ընդհանուր առմամբ այս առումով պետք է ասեմ, որ առաքելության արձանագրումն այն է, որ այն խնդիրները, որոնք որ նշեցին, կրել են իզոլացված բնույթ, ընտրողների բարձր մասնակցություններ պայմանավորված է եղել ընտրողների քաղաքական ուժերի կողմից ընտրողների մոբիլիզացիայով եւ ոչ թե զանգվածային պարտադրանքով։ Այսքան ժամը 6:30-ից 7-ից սահմաններում ուսանքազրկումներ տեղ ունեցան որոշակի տեղամասերում, սա ակտիվացում է եւ մեկ հաց եւս ձայների հաշվելու ընթացքում ծրագրեր բացվեցին, ծրագիր բացվեց, որի մեջ մեկից ավելի քվեաթերթիկ կա, սա եւս։ Շնորհակալ եմ, ուրեմն ինչ վերաբերում է ուսանքազրկմանը, ասեմ, որ երկու տեղամասերում ժամը 6:30-ի միջակայքում եղել է մոտ 20 րոպեանոց ուսանքազրկում, թիվ 8 եւ թիվ 13 տեղամասերում, ուրեմն պետք է ասեմ, որ մեկում մենք այդ ամբողջ ընթացքում ունեցել ենք դիտորդ, մյուսում դիտորդը գնացել է հենց ուսանքազրկման մասին ասել ենք դիտորդը գնացել է եւ երկու տեղամասերում էլ չունենք որևիցե ահազանգ, որևիցե ինֆորմացիա, որ ուսանքազրկումը չարաշահման, ընտրական չարաշահման առիթ է դարձել։ Այսինքն, օրինակ, ուսանքազրկվել է ու ինչ-որ
խախտումներ են, ինչ-որ մարդիկ դրանից օգտվելով խախտումներ են արել, նման ինֆորմացիա չունեն, բայց միաժամանակ մենք հոսանքազրկման հետ մեկտեղ արձանագրել ենք, որ էլեկտրոնային գրանցման սարքերը հոսանքազրկման արդյունքում մեր մասած շատ ավելի քիչ են առանց հոսանքի աշխատելու։ Ի սկզբանե դրանք երբ որ ձեռք էին բերվում, դրանք նախատեսված էին 8 ժամ առանց հոսանքի աշխատելու համար։ Բայց այդտեղ տեսնում ենք, որ այդ սարքերը րոպեներ են ձգել։ 8 ժամի փոխարեն րոպեներ են ձգել, ինչը 20 րոպեն դներեք 20 րոպե ընթացքում այո քվեարկության գործընթացներ ուրեմն դատարել, բնականաբար եթե սարքը չի աշխատում, հետո իրեք դե խախտման հավանականություն, որ ասենք թե առանց այդ սարքը նշելու ընտրողը գնա քվեարկի, դա հնարավոր չէ, որտեղ կոնտրոլը պետք է լինի։ Այս այդ ընդմիջումը այո քվեարկության գործընթացը ինքը ոնց որ ընդհատվել է, բայց որպես այդպեսին խախտում նկատի ունեմ բովանդակային որակի վրա։ Ես այստեղ պետք է ասեմ, որ սա խոսում է նրա մասին, որ տեխնիկապես ակնհայտ է, որ սարքերը ձեռք են բերվել 16-17 թվականին եւ որ ակումուլատորները այդ սարքերի մարտկոցները նորմալ հոսանք չեն պահում, ոնց որ դից էլ լիներ, բայց դա նշանակում է, որ այդ կամ մարտկոցները պետք է փոխարինվեն կամ UPS-ը պետք է ապահովեն, որովհետեւ բավարար հոսանքազրկումը երկար տևեր։ Բավարար հոսանքազրկումը 2 ժամ տևեր։ Դրա 15-20 րոպեն հասկանալի է, շատ բան չխանդվեց դրանց։ Բավարար երկար տևեր, բավարար ավելի ծավալուն լիներ, հա։ Այսինքն միջև ազգային ժողովի ընտրությունները տեխնիկական հարցերը պետք է վերվեն այնպիսի վիճակի, որ հոսանքազրկումը չազդի, չհանգեցնի պրոցեսի էական խաթարմանը եւ այս մասով տեսեք, սա շատ լավ օրինակ է, որ ինչպես պետք է պատրաստի լինել, եթե լինի, ասենք թե ամբողջ Հայաստան Հանրապետությունում, ասենք թե հոսանքազրկում ու քվեարկության օրը մեկպիսի ենթադրենք դիվերսիա կանոն ու հոսանքազրկվի։ Դա նշանակում է ամբողջ ընտրական գործընթացը, պատկերացնեք, չէ՞, քվեարկության օրը կաթվածարարին։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է թիվ մեկ պատասխանատուն այդ ընտրական բաղադրության տեխնիկական հագեցվածության տեսակետից կենտրոնական ընտրականը հանձնվելու պետք է մտածի։ Այսինքն դու անդամն ես ուրեմն հավանական ես համարում, թե հավանական չես համարում, տեխնիկական, քանի որ քո քվեարկության համար այդ մատնահետքերը, հա, որ նույնականացման մեր սարքերը պետք է դրանք կարևոր են, նշանակում է դրանք տեխնիկական ապահովում պետք է լինի բարձր, չեմ, անխափան, թեկուզ 5 րոպեվական բան, բայց հիպոթետիկ է ես ասում։ Եթե էներգետիկա այդպեսի մի կաթվածա, ինչ-որ մեկը որոշի, որ ամբողջ քվեարկության գործընթացը, ազգային ժողովի ընտրությունների ես ասում, կաթվածարարն է, քանի, եթե այդպեսի սարքավորումները կապաշած վիճակի մեջ չեն, հասկանացաք, չէ՞, այսինքն մեր որն է միտումը, անընդհատ արձանագրված խնդիրների հիման վրա նաև պահանջներ ներկայացնել ահազանգել, որպեսզի դրանք ունենան լուծումներ հետագայում, մենք չենք կորչացնում ժողով, սա ռեալ է, որտեղ մենք տեսնում ենք 20 րոպեն ռեալ է, չի աշխատում, սարքը պետք է աշխատի 8 ժամ, հենց այդպես։ Պաունյանցյան ասում բանը UPS-ներ, հա, այդ UPS-ները պետք է ուրեմն նշանակում է այնպես լինեն, որ մի քանի թեկուզ ամեն մի տեղ համասիրանում են, այդ զոր UPS որ ապահովի։ Սա մասին է խոսքը։ Ես անջատ ասեմ, որ ես մի հոսանքազրկում եղել է 14-24 տեղամասում հաշվարկի ժամանակ։ Հաշվարկին, ինչպես գիտեք, էլեկտրոնային սարքավորումները չեն մասնակցում եւ հոսանքը պետք է լուսավորության համար եւ որոշակի ժամանակ արկած ընտրական հանձնաժողովը հեռախոսների լույսի ներքո է հաշվարկել իրականացում, բայց այդտեղից է ոչ մի չարաշահման մասին ահազանգ չկա, բայց ես պետք է ասեմ, որ տարօրինակ բան կարող ասեմ, միգուցե լավ է այս հոսանքազրկումը որևալ, որովհետև ինքը եղավ կարճ եւ վաղաշաբաթում քվեարկության վրա չազդեց, բայց մյուս կողմից մեզ շատ ուժեղ հուշեց, որ միջև ազգային ժողովի ընտրությունները մենք էլ մեր մասով պետք է վերահսկենք, որպեսզի այդ սարքավորումները բերվեն այնպիսի վիճակի, որ հոսանքազրկումը հանկարծ ազգային ժողովի ընտրությունները ուրեմն չվնասի։
Եվ ևս մի քանի քվեաթերթիկների հետ կապված պետք է հետևյալը ասեմ, որ դա ընտրական օրենսգրքով նախատեսված իրավիճակ է, դա կարգավորված իրավիճակ է, հստակ է, որ հաշվում են քվեաթերթիկը, որի վրա կա դրոշմանիշ, եւ երբեմն լինում են ընտրողներ, որոնք պատահաբար են մի քանի քվեաթերթիկ դնում։ Լինում են ընտրողներ, որոնք միտումնավոր են մի քանի քվեաթերթիկ դնում, օրինակ մի քանի ուժի են հավաքում։ Եվ ընտրողը կարող է մտածում, թե ինքը երկու քվեաթերթիկ դնի, ինքը երկու ուժին քվետրեց այդպես։ Բնականաբար ամեն ընտրող ունի մի քվե եւ մեխանիզմները այնպիսին են, որ դա երաշխավորում են եւ հաշվում է այն քվեն, այն որի վրա, այն քվեաթերթիկը, որի վրա կա ինքնասոսնձվող դրոշմանիշ։ Ընդ որում ասեմ ավելին, սա ընտրական տեսանկյունից նույնիսկ չի համարվում ինչ-որ էական խախտում եւ նույնիսկ չի ենթադրվում, որ ընտրական հանձնաժողովը պետք է դա ինչ-որ ձև հասցեագրի, ինչ-որ ձև արձանագրի, ընդհանրապես հանձնաժողովի նախագահը եթե քվեարկության ծրարից հանում մի քանի քվեաթերթիկ, որի վրա կա դրոշմանիշ, այդ քվեաթերթիկը հաշվում են, մնացած քվեաթերթիկները ուղղակի դեն են հետում, ներողություն, եւ այստեղ որ նույնիսկ եղել է դեպք, որ նույն ուժի երկու քվեաթերթիկ դուրս գա ծրարից, սա ևս ոչ մի արտառոց բան չի, որտեղ քվեարկության խցիկով կա արկղ, որտեղ ընտրողները իրենց չօգտագործած քվեաթերթիկները լցնում են, եւ կարող է ինչ-որ ընտրող հանգիստ մտածի, որպես ուժին ես շատ եմ համակրում, ծրարի մեջ մի քանի քվեաթերթիկ դնել, մի քանի ուժար, մի քանի քվե քաղաքական ուժի օգտին հաշվի, այստեղ ինչ-որ բան չկա, մեկը մեկն է հաշվում։ Մանտրողը ինչ-որ մի բան արել, այստեղ ոչ միտում կա, ոչ էլ ինչ-որ բանի հարց կա, թե կարգավորման կամ դրա արդյունքում չարաշահման ռիսկ չկա։ Որովհետև այստեղ էլի հանձնաժողովները ամեն մի ընտրողի որ գալիս է տեղամասը, գրանցում է եւ այլն, դեռ չի պայման, վերցնում արդեն քվեաթերթիկը պետք է բացատրի։ Հանձնաժողովը պարտավոր է ամեն անգամ բացատրել, չզրանա եւ պատշաճ բացատրել ամեն մի ընտրողի դեպքում, հա, այսպես ասենք։ Իհարկե հավանականությունը, որ ընտրողը կարող է մոռանալ կամ բան, բայց բոլոր դեպքերում դա չի արտարացնում, ինքը պետք է ուրեմն մատչելի լեզվով հասկանալի եւ նաեւ հարցնի արձա, թե ոնց պետք է լինի, որ մի այդ քվեաթերթիկ էս պրոբլեմա մեջ է ասենք, թե որտեղ հիմա այս հիպոթետիկ կարանից ասենք, կարող է երկու տարբեր քաղաքական ուժերի քվեաթերթիկի, ինքը մեկին նկատումն է, բայց այդ դրոշմանիշը որ չի ռեգուլմանի, մտածին եկայուն եւ դուսակալից ինքը իր ենթադրյալ ասենք դուսակցության կամ ուժին որ պետք է ցանկանա, նա չի որովհետև սա հանձնաժողովի անդամների ուրեմնների պատշաճ իրազեկումն բացատրել հանձնաժողովներին թե ինչպես քվեարկել։ Որպեսզի նաև բաց չմնա երկու հարցեր կա, որոնց չանդրադարձանք, մեկը դա ընտրական ցուցակների հետ կապված հարցերն են, մյուսը դա դիտորդական առաքելությունների հետ կապված հարցերն են, ընտրական ցուցակների հետ կապված եւ գնահատանք է, որ բնակարանների տների սեփականատերերը իրենց հասցնելուն նկատել են մարդկանց հաշվառված, որոնց որ իրենք չեն ճանաչում։ Ես պետք է ասեմ, որ Հայաստանի օրենսդրությամբ բնակչության պետական ռեգիստրի հետ կապված կարգավորումներում անձը կարող է ընտրողների ինչ-որ հասցեում հաշվառվել, նույնիսկ դառնալ սեփականատիրոջ իմացությամբ, որտեղ ինչ-որ հասցեում հաշվառվել է, դա ենթադրում է, որ ընդհանրապես անձը գնում եւ պետությանը իրազեկում է, թե իրեն որտեղ գտնի պետությունը, հա, հաշվառումը դա է։ Եվ այս կոնտեքստում սեփականատիրոջ համաձայնությունը չի հայցում, որտեղ ենթադրվում է, որ ինչ-որ հասցեում հաշվառված լինելը լրացուցիչ իրավունքներ չի ապահովում այդ անձի համար։ Այս գույքի նկատմամբ, հա, սովետական միության ժամանակ հաշվառումն էր, սեփականություն չէր, հաշվառումն էր։ Եթե X հասցեում հաշվառված է, այս X հասցեի անշարժ գույքի օգտագործման իրավունքներ ունենում։ Այժմ այդպես չի եւ դրա համար բավականին հեշտ է դրա համար, բայց այս
այս խնդիրների համար, բայց այդուհանդերձ սեփականատերը կարող է իր հասցեում հաշվառված անձանց հանել։ Այսինքն անձին կարող են հաշվառվել արել սեփականատիրոջ իմացությամբ, բայց սեփականատերն կարող է այդ անձանց հաշվառումից հանել։ Եվ դրա համար է, որ ընտրություններից նախապես հրապարակվում են ընտրողների ցուցակները։ Ընտրողների ցուցակները փակցվում են ընտրական տեղամասերի պատերին։ Ընտրողների ցուցակները հրապարակվում են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, հրապարակվում են ներքին գործերի նախարարության կայքում, այս ևս մեկ անգամ մարդկանց հորդորում են։ Մի թողեք ընտրության նախորդ օրը կամ ընտրության օրը որ տեսնեք, թե ով կա ձեր հասցեում։ Եթե տեսնում եք, որ ձեր հասցեում մարդ կա հաշվառված, որ դուք չեք ուզում որ հաշվառված լինի, գնացեք դիմեք ոստիկանություն, ասեք, որ այս մարդուն հաշվառումից հանել եւ ոստիկանություն չէ, ներողություն, միգրացիայից առաջ պարտավոր է այդ մարդկանց հաշվառումից հանել։ Եվ ևս բան կեղծ կամ ավելի շուտ կողմնակալ դիտորդական առաքելությունների հետ կապված, պետք է ասեմ, որ սա վերջին շրջանում դառնում է խնդիր, սա նոր խնդիր է, որը նախկինում չկա, որտեղ նախկինում մենք տեսնում էինք դիտորդական առաքելություններ, որոնց նպատակը այլ է, քան մերը, իսկ մեր նպատակը, ես հիշեցնեմ, հիմնականում երկուսն է, մեկը ընտրություններում տեղի ունեցած վերաբերյալ հանրությանը օբյեկտիվ իրողություններ հայտնելը, եւ մյուսը դա ընտրական կարգավորումները, ընտրությունները ավելի լավ դարձնելու համար մանրամասն դիտարկել, այսինքն մանրամասն դիտարկում տեսնում ենք ինչ-որ երևույթներ, հետո գնում ենք, փորձում ենք նենց անել, որ հաջորդ ընտրությունների ժամանակ չեմ այդ խնդիրները չլինեն ընտրական օրենսդրության բարելավման կամ պրակտիկաների բարելավման ջատագովման կոնտեքստում։ Եվ միշտ ենք նկատել դիտորդական առաքելությունները, որոնց նպատակը այլ է, օրինակ դիտորդական առաքելություն կար գալիս էր ազգային ժողովի ընտրությունների տարիներ առաջ 5000 դիտորդ էր գրանցում եւ բայց իրականում մենք տեսնում ենք, որ մարդիկ դիտորդ չեն, մարդիկ ընդհանրապես տեղամասում գտնվելու իրավունք են այս ձեռք բերում, փաստացի վստահված անձ են կամ ինչ-որ տենց մի բան են, ինչ-որ ուժի ներկայացուցիչ են, բայց իրանք այն ժամանակ չէին փորձում, այդ կեղծ դիտորդական առաքելությունները չէին փորձում ընտրությունների հետ կապված իրականությունից կտրված պատկեր ներկայացնել հասարակությանը, ու նաև հրապարակային դաշտում իրանք առանձնապես չկային էլ, որ ասենք այս դիտորդները այս ուժին աջակցում են, չեն աջակցում, չէ, հաճախ ինչ-որ, չգիտեմ, պայմանական բոքսի ֆեդերացիա կամ ինչ-որ տենց բաներ են, որոնք կարողանում նույնիսկ եթե հայտնի կազմակերպություններ էին, ապա հայտնի լրի ուրիշ կոնտեքստում եւ լրի ուրիշ հարցերում։ Այժմ մենք տեսնում ենք, որ կան դիտորդական առաքելություններ, որոնք որ ակտիվ գործում են հասարակական քաղաքական դաշտում, որոնք հաճախ փորձում են տպավորություններ ստեղծել ընտրությունների հետ կապված, որոնք իրականությունից կտրված են, օրինակ ասել, որ էջմիածնում եղել է կրկնակրթություն կամ առանձին փոխարեն քվեարկության 5-6 դեպք, իսկ ես ուզում ասեմ, որ դա կրկնակրթություն կամ առանձին փոխարեն քվեարկություն նույն արարքն է։ Դա քրեական օրենսգրքով արգելված արարք է, դրա համար մի քանի տարի կարելի է ցույցում անցկացնել։ Դա լուրջ արարք է, հա, դա բան չի, ինչ որ պայմանական ասած կուտակում չի, որ ասես դրա հա, վատավայի կուտակման մասին են հայտնի։ Եվ լուրջ արարք է, տեսնում ենք, որ լուրջ արարքի հետ կապված կեղծ ահազանգեր ենք տեսնում ենք, որ որոշ արարքներ ներկայացում են, որոնք որ իրականում խախտում չեն։ Եվ սա չի կարող մտահոգություն չհայտնել, պետք է ասեմ, որ այդ տենդենսիան ոչ միայն Հայաստանում է երևում, դիտորդական առաքելությունները, որոնք փորձում են ընտրությունների մասին հանրության մոտ կեղծ տպավորություններ ստեղծել, նաև այլ երկրներում են դիտվում վերջին շրջանում, ամենաթարմը դա դիտվել է Մոլդովայում օրինակ, եւ նաև աֆիլիացված դիտորդական առաքելություններ, այսինքն կազմակերպություններ, որոնք ակնհայտ քաղաքական գործունեությամբ են զբաղվում, նույնիսկ չեն թաքցնում են քաղաքական գործունեությամբ են զբաղվում, բայց նաև փորձում են դիտորդություն անել, սա եւս շատ խնդրահարույց է, որովհետեւ նախ ընտրական օրենսդրությունը դա արգելում է, ընտրական օրենսդրությունը ենթադրում է մի շարք կարգավորումներ ունի 23, 30, 31, 32 հոդվածներ, որոնք արգելում են դիտորդներին զբաղվել խաղաղությամբ կամ աջակցել այս կամ այն ուժին կամ ուժերին, բայց նաև սա խնդիր է, որտեղ սա արժեզրկում է առհասարակ դիտորդությունը, արժեզրկում է բոլոր
դիտորդներին, հա, ինչպես օրինակ մի վատ լրագրողի վատ արարք կարող է աճեցնել բոլոր լրագրողներին եւ լրատվամիջոցներին հասարակության աչքերում, այնպես էլ մի վատ դիտորդի սխալ կեղծ ահազանգ կարող է աճեցնել ուրեմն առհասարակ դիտորդական առաքելությունները։ Որպեսզի տպավորություն չստեղծի, որ մենք հաշտենք այդ հաշվառման հետ, այ օրենքը այդպիսի բան չի դնում, բայց իհարկե դա լուրջ իմ համոզմամբ լուրջ հարց է, որ ոնց կարող է, այսինքն առանց սեփականատիրոջ իր սեփական բանը հաշվառելը ես տեսնում եմ խնդիր, բայց քանի դեռ օրենքը նման բան չի կարգավորում համարքելում, այդ տեսակետին այն նոր մի խախտում կա, թե չկա, բայց իհարկե համաձայն եմ ձեր հետ, որ պետք է հարցի մի հատ առանձին օրենսդրական փոփոխության կոնտեքստում անդրադառնալ եւ ի հավելում ինչ-որ ներկայացվեց կեղծ պատկերացում, դեք ամենահիմնական թիրախը միշտ պետք է հիշենք։ Ոչ ճիշտ ներմասած, կամ կեղծ տպավորություն ստեղծելը, իրավիճակի աղճատումը, կամ ճանճը փիղ դարձնելու ինքը, դրանք միտված են ընտրությունների որպես ժողովրդական կարևոր ինստիտուտի նկատմամբ անվստահության ձևավորումը։ Սա շատ կարևոր հարց է, ուրեմն մարտահրավեր է, այսինքն փորձել ամեն կերպ վարկաբեկել ընտրական պրոցեսը որպես ժողովրդական կարևոր ինստիտուտ հանրության աչքում եւ անվստահություն ձևավորել, դա նշանակում է իրապես մարդկանց հիասթափեցնել որոշում կայացնելուց։ Սա շատ կարևոր հարց է, որը հենց կեղծ դիտորդական առաքելություններ կամ քաղաքական ուժեր, հատկապես անցումային ժամանակներում գտնվող պետություններում այդ նարատիվը, այդ խոսիցը, այդ վարքագիծը դրսևորում, սա որպես իմանանք, սա բան չի, զուտենից խոսքը չի գրում, որ ճիշտ չի ասում կամ ուրեմն հորի նման ինչ-որ խախտումներ, որոնք իրականում չկան, կամուրջացնում է եւ այլն, որն է միտումը, որն է նպատակը, ես իհարկե նույնիսկ կրկնում վարկաբեկել ընտրական ինստիտուտը։ Ես ուզում եմ հավելել, որ ընտրությունների որակը շատ ուժեղ կախված է ընտրությունների վերաբերյալ մարդկանց ընկալումներից։ Եթե քաղաքացիները ընկալում են, որ ընտրությունների ժամանակ խաղը առած այս դատավորը ծախված է, մարդկանց պահվածքը փոխվում է եւ դա էապես վատթարացնում է ընտրությունների որակը։ Իսկ եթե մարդիկ հավատում են, որ իրենց քվեով է ամեն ինչ որոշվում եւ իրենց քվեով է ձևավորվում տեղական կամ պետական իշխանություն, դա էապես ավելի լավացնում է մարդկանց պահվածքը, դա նվազեցնում է մարդկանց կողմից ընտրակաշառք վերցնելու հավանականությունը, դա նվազեցնում է մարդկանց կողմից ընտրություններին չմասնակցելու հավանականությունը, սա շատ կարևոր է, ինչ են անում որոշ ուժեր արտահայտվում է, փորձում են մարդկանց մոտ տպավորություն ստեղծել, որ իրենց քվեով ոչինչ չի փոխվում, իրենց քվեից չի կախված ընտրությունների արդյունքները կանխորոշված են, ինչը քաղաքացիներին ակամայից կարող է բերել, եթե այդ ուժերի մոտ այդ նարատիվը ստացվի, կարող է հանգեցնել նրան, որ քաղաքացիները ընտրությունների ժամանակ ավելի հակված լինեն, օրինակ ընտրակաշառք վերցնել, օրինակ տարբեր տեսակի ճնշումներին տեղին տալ, հա, որտեղ եթե քեզ գործատուկ sense փորձում է, ենթադրենք գործատուկ, հա, կամ ինչ-որ մեկը փորձում է ճնշել, որ դու X ուժին քվեարկես, եթե դու հավատում ես քո քվեի հզորությանը, դու ամեն դեպքում ավելի հավանական որ քվեարկես այն ուժին, որին որ դու ուզում ես։ Իսկ եթե դու չես հավատում, որ քո քվեն ինչ-որ բան է փոխում, այդ գործատուկը ասում է, ավելի լավ գործատուկի սարածով կանգնեմ, կամ լավ ընտրակաշառք են տալի, հանդեպի ոչ, մեկը այս քվեից ոչինչ կախված չի։ Դրա համար շատ կարևոր է չթողնել, որպեսզի մարդկանց մոտ կեղծ տպավորություններ ստեղծվեն ընտրությունների հետ կապված։ Չի նշանակում խնդիրների մասին պետք չի խոսել, իհարկե խնդիրների մասին պետք է խոսել, խնդիրները պետք է արձանագրել, բայց ես ուզում եմ մենք նաև արձանագրենք կեղծ ահազանգերի վտանգավորությունը։ Մի հարցեր կան, իսկ մանդատների պաշտպան մասին կարող են խոսել։ Եկեք սեր բան ասեմ, մանդատների դե արդեն հրապարակվել է նախնական արդյունքները, դրա հետ կապված որևէ բան, ես ինչպես նշեցի, թե ինչը, թե քվեարկության արդյունքները, որպես գնահատավայրերի տեղամասերի երկրորդ
վերլուծվի կապված տվյալների, դա առանձին վերլուծության հարց է, որ արժե քաղաքագիտական կոնտեքստի, բայց այլ նաև ընտրական գործոնների, որոնք են գործոնները, որ ընտրական պրոցեսի վերածվում այդ կոնտեքստում, բայց հիմա չունենք այդ վերլուծություն, դա եկեք չշտապենք, որպեսզի mēs ենթադրությունների դաշտը մտնենք, ուղղակի արձանագրել, որ այո տեղական այս բանը նախնական տեղական գործոնները որոշակի նշանակություն են քվեարկության արդյունքների վրա, բայց մեծ առումով եկեք լրացուցիչ վերլուծենք, որ ամենասկարևորը նոր մրցակցային է շրջանը 8 քաղաքական ուժից 3 քաղաքական ուժ այս պահին ներկայացված են եւ ընդ որում բան չի, ոնց ասեմ, ազատ մրցակցային մտնոլորտում ա եղել, այն նույնիսկ թվացավ պատկերը, որ գիտեք չանուն ուստեղ իրարել, ոնց որ նշեցի պաստառների պատերազմի վրա, ինքը չի դրսևորվել ոչ հանձնաժողովների, ոչ նախընտրական հանդիպում, իհարկե որոշակի սահմանափակումներ են արձանագրել են եւ նաեւ ասենք տարածքների հատկացման եւ այլն, բայց չի ունեցել այն բանը համակարգային բնույթը, որ ասենք թե մենք ասենք թե գիտեք ոնց է իրապես էական նշանակություն ա ունեցել մրցակցության վրա եւ նաեւ արդյունքների վրա։ Ես կուզենայի այստեղ ուղղակի ուղիղ ողջունել այն հանգամանքը եւ որ ընտրական տեղամասերում մրցակից քաղաքական ուժերը որպես կանոն ինձ թվում ավելի քան 90% դեպքերում փոխադարձաբար հարգանքի մտնոլորտում են աշխատել, փոխադարձաբար իրար վերահսկում էին, բայց դա անում էին հարգանքի մտնոլորտում, դա անում էին կոնստրուկտիվ մտնոլորտում, այո, եղել են բացառություն, բայց այն բացառությունները կրկին ընդհանուր կանոնը հաստատելու են գալիս, եւ սա իրոք բավականին հաճելի, ես կասեի հաճելի անակնկալ է, որտեղ մենք իրոք օրինակ սպասում ենք, որ տեղամասերում կարող է ավելի թեժ լինել եւ հաճելիորեն զարգացած են կոնստրուկտիվ եւ քաղաքակիրթ եւ հարգալից մտնոլորտից, որ կար տեղամասերի մեծ մասում, ինձ թվում է հարցը մանդատների բաշխման մասին է, մանդատների բաշխումը ըստ էության որոշակի բանաձևերով իրականացվում, այս պահին, որ ասեմ մենք հաշվարկ իրականացել ենք եւ կարող ենք ասել, թե այս պատկերի դեպքում որ ուժը քանի մանդատ կստանա, չէ, մենք այդ հաշվարկը տեխնիկական բանալական չեն կարել, բայց նաեւ պետք է բոլորի հորդորեն վերջնական եզրահանգումներ չանել, որովհետեւ կարող են լինել վերահաշվարկներ, այդ թվում, որովհետև կա անվավեր 132 քվեաթերթիկ, սա այդքան էլ փոքր թիվ չի եւ կարող է օրինակ դա լինի նրա արդյունք, որ օրինակ որոշ տեղամասեր կարող է տարօրինակ ձևով են հաշվել անվավերություն գնահատել, կարող են լինել որոշակի փոփոխություններ վերահաշվարկի կոնտեքստում եւ Ստեղ իհարկե շատ, բայց եթե շատ փոփոխություններ չլինի, ստեղ կոլեգաներս ինձ որ արդեն հաշվել են, եթե շատ փոփոխություններ չլինի, ապա մանդատները կբաշխվեն 19, 12 եւ 2 մանդատ համապատասխանաբար քաղաքացիական պայմանագիր հաղթանակ եւ Նոր Հայաստան ուժերի միջեւ, բայց նորից Հետո կարող են փոխվել վերահաշվարկի դրա համար է, որ վերջնական նախնական արդյունքների հրապարակում քվեարկության հաջորդ օրը եւ կա վերջնական հրապարակում քվեարկության հաջորդող 7-րդ օրը, այսինքն կիրակի օրն է վերջնական հստակ թվերը պարզվելու, որ ուժը ինչքան քվեա ստացել եւ արդեն կիրակի օրվա վերջնական արդյունքները կարելի է բանաձևերով անցկացնել ու վերջնական ասել թե ով քանի մանդատ կունենա։ Եթե ասենք մի քաղաքական ուժ 4% ասենք 4%-ի հաղթանակի մանդատ ձայների հետ կապված հարցերի, չէ՞ ասենք թե 130 անվադեպի կամ վերահաշվարկի բանդինի, դրա համար այս պահին շուտ է այդ մանդատների պաշտպան հետ կապված վերլուծություն կամ գնահատական ուժը, սպասենք Մենք ասում շուտապես հանրությունը սպասում է, բայց բողոքարկման, այսինքն նորենքով սահմանված այդ բոլոր վերահաշվարկի բողոքարկման ժամկետները ավարտվեն, հետո նոր կարելի է Շնորհակալություն, ժողովուրդ,